Կար դրությունը պատրաստուն կառավարությունը մցնել, ինչ ազդեցություն կունենա տնտեսության վրա։ Գիտեք, այս պահին վերջնական ազդեցության մասին խոսելը տնտեսության վրա դեռ վաղ է, որովհետև կարծում եմ բազմաթիվ տենդենսներ պետք է խոր ուսումնասիրվեն, իհարկե որոշակի ազդեցություն կլինի, բայց թվային գնահատականներ տալ այս պահին ձեռնպահ կմնա։ Կառավարությունը լրացուցիչ ինչ միջոցներ է նախատեսում, որպեսզի խթանի տնտեսությանը։ Մի քանի սցենար քննարկվում է այս պահին, կարծում եմ այսօր մինչև օրվա վերջ նախնական ամփոփում կունենանք, բայց թույլ տվեք վերջնական լուծումների մասին չխոսեմ, որովհետև որոշումը ենթադրում է կոլեգիալություն և միազնա չէի ցանկանա ասել, թե կոնկրետ որ միջոցառումներն են, որ վստահաբար կիրականացվեն։ Բյուջեն նախատեսված է մոտ 5% տնտեսական աճ, որքան հասկանում ենք այդ թիվը Հայաստանը չի հասնի և դրանից պակաս տնտեսական աճ։ Տեսնենք ոնց կզարգանա իրավիճակը, կախված նաև թե որ պահին և ինչպես կկանգնի այս պրոցեսը, դրանից կախված հնարավոր կլինի գնահատականներ տալ, բայց իհարկե մեր ցանկությունն է, որպեսզի այս իրավիճակից դուրս գալ մաքսիմալ արդյունավետ լուծումներով, և ինչի չէ որոշ պարագայում նաև կարող եմ ասեմ այնպիսի լուծումներով, որոնք կխթանեն աճը։ Վերջին հարցը, դրամի արժեզրկման մտավախություն տեսնում եք։ Ոչ, այս պահին ես նման մտավախություն չունեմ, կարծում եմ նախորդ տարվա պետական պահուստների մակարդակը վկայում է այն մասին, որ վիճակը կայուն է և կառավարում։ Շնորհակալություն, պարոն Պողոսյան պետք։